Անհետ կորածները որտեղ են անհետ կորել, արա, դու գիտես։ Օրինակ, այդ Եղվարդի ճամփի վրա, որ ձեր տունը կա, դրա հայաթում անհետ կորած մարդ կա։ Չկա, չէ՞։ Երևանում էլ չկա, չէ՞։ Արտաշատում էլ չկա, չէ՞։ Որտե կա։ Որտեղ են մարդիկ անհետ կորել։ Արցախում։ Հիմա Արցախը ում վերահսկողության տակ է։ Ադրբեջանի։ Բայց դու ստից ընդե ոնց պիտի անհետ կորածների ճակատագրով զբաղվես։ Անհետ կորածների ճակատագրով կարա զբաղվի մենակ Ադրբեջանը, չէ՞։ Երկկողմանի չի, միակողմանի է։ Ընդել գրած ասում է, եթե Ադրբեջանը անհետ կորածի ճակատագիրը պարզաբանում է, պիտի քրեական վարույթ նախաձեռնի, այդ քո գրած, այդ քո նախաստորագրածի մեջ է գրած։ Դրանց հիշատակի իրավունքների հարգելու համար, այսինքն այդ նշանակում է, որ պիտի պարզեն թուրքն ինչից է մեռել։ Թուրքը մեռել է, որովհետև հայկական որտեղ պատերազմ ա եղել։ Ո՞վ է սպանել թուրքին։ Սպանել է Արցախի պաշտպանության բանակի զինվորը։